Сегодня мы собрались по поводу очень такого знаменательного события. Будет презентация великолепного произведения искусства, которое создал самый родной, можно сказать, для меня человек, мой отец, известный художник современности Ховик. Я хочу вкратце сказать, что этот человек с большой буквы. Я пытаюсь быть объективной не потому, что это мой отец, а действительно это общепризнанное, я думаю, мнение. Человек, который заслуживает просто-напросто не преклонения, но, наверное, заслуживает очень больших хвалебных слов, потому что это талантливейший, очень трудолюбивый, очень честный по своей натуре человек. Я горжусь тем, что этот человек дал не только мне жизнь, но и, скажем так, жизнь огромному количеству великолепных произведений искусства. Одно из которых, наверное, одно из лучших произведений его творчества, это вот именно картина, которую сегодня представится нашему вниманию, и через некоторое время мы сможем ее увидеть. Պարզապես չեմ էլ մտածում, որովհետև ես այն մարդը չեմ, որպեսզի կարողանամ բնորոշել նրա ստեղծագործությունը, նրա տաղանդը, նրա տարապանքները, տվայտանքները եւ այլն. Այնուամենայնիվ ես նրան կփորձեմ իմ տեսանկյունից եւ գիտեմ, որ յուրաքանչյուր ոք, ով ճանաչում է Հովիկին, Հովիկը նրա Հովիկ Քոչենյանն է։ Չարենցը այդպիսի քարատող ունի։ Ամեն պոետ գալիս իր հետ անտես նետ է բերում ու նետ նարած խոհակալած որս է անում երկերում, բայց դառնում է պոետ նա մեծ ոչ թե նետի մեծությամբ, այլ նշանի ահագնությամբ, որ հանճարներ է սերում։ Երևի այս վերջինն է, որ քեզ յուրահատուկ է Հովիկ Քոչենյանին նշանի ահագնությունը։ Ասեմ ձեզ, որ շատ ուրախ եմ, որ իմ սիրած մարդկանց գրեթե 80% այստեղ է գտնվում, ու ձեզ պիտի ասեմ, որ որևիցե մեկը, անգամ ես ինքս մեկ-մեկ չեմ կարա պատկերացնեմ այն կարոտի ուժը, որ այսքան սիրած մարդ ելնելով, ունենալով հանդերձ, մարդ կարողա մի հատ օտար տեղ ապրի։ Ես ինքս այդ պարադոքսը դեռ չեմ կարողացել իմ համար բացահայտեմ, բայց դա աշխատանք է, պրոֆեսիոնալ մի աշխատանք է, որին ես, ինչպես նաև շատ-շատ հայորդիներ լծվեցին, եւ այսօր, ասենք, օտար երկրներում են աշխատում։ Իմ հոգին, իմ էությունը, իմ ամեն ինչը այստեղ է, իմ տանն է, եւ իմ ամբողջ հարազատները այստեղ են։ Այսօրվա իմ առաքինությունը, որ ուզեցա, որ բոլորս միասին կիսենք իմ ուրախությունը, դա կապված էր իմ վերջի, կարելի ասել, ստեղծագործության հետ, վերջի տարվա,
Դա իմ շատ սիրելի տատիկի դիմանկարի ստեղծումն էր, որը կարծես ինչ որ միտեղ իմի բերեց այն ստեղծագործական կրեդոն, որին ես կարծես կոչված էի, բայց արդեն 50 տարեկան հասակում նոր կամած-կամած գլխի եմ ընկնում ինչ նա ճիշտ, որն է կարևոր։ Այսօր էստեղ իմ Գերդաստան ամբողջ, իմ մայրը իր երեք քույրերով, թորնիկներով, այսինքն տատիկս մեծ լումա ունի մեր ամբողջ Գերդաստանի վրա, եւ եթե ասենք երբևիցե ինձ տրվեր հնարավորություն դասակարգելու, թե մարդկանց մեջից որն է սուրբ, որն է միջին կատեգորիայի մարդ, որն է սովորական մարդ, ես տատիկիս սիրահոժեր դասակարգեի սրբերի շարքում, որովհետև իրոք մեծ մայրիկ էր մեր տատիկը, իմ ցեղը կարող է դրան հավաստի, որովհետև այդ տատիկը իր ձեռքերի մեջ մեծացրեց երևի 40-ից ավել երեխաներ, ամեն մեկին սկզբից լողացնելուց մինչև իր վերջի թոշակը նրանց հետ հավասար կիսելով, այսինքն բոլորի համար ապահովագրություն էր գրվում, որպեսզի իր մեռնելուց հետո ամեն մեկը իրանից ինչ-որ մի հուշ ունենա։ Այդպիսի մի մայրիկ էր իմ տատիկը, սիրուն տատիկը, եւ մենք նրան մեծ մայրիկ էինք ասում։ Բայց տատիկս վաղճանվեց 96 տարեկանում, շատ առողջ, շրջապատված իր թորնիկներով, իր աղջիկներով, իր զավակներով, ամենաանշնորհքը ես էի, որ չկարողացա, այսինքն չստացվեց այդ պահը ինֆորմացիայի սխալ բանի պատճառով, ես կարող էի գալ, ուղղակի գնացի Նյու Յորք ցուցահանդեսի, եւ այդ օրերը, որ տատիկս մի քիչ վատացել էր, անմիջապես այնտեղ ստացվեց, որ մահացավ, չկարողացա գամ, ու դա իմ խղճի վրա մեծ այսպես ծանրություն մնաց, եւ առ այսօր ես կարծես այդ ծանրության տակից դուրս գալու համար փորձեցի այդ իմ տատիկին մեծարեմ եւ ստեղծեցի այս կտավը, որը շուտով ձեր ուշադրությանը կներկայացնեմ։ Եվ իմ հարազատներից ոչ մեկը չի տեսել այս նկարը, մի երկու ընկերներ, ովքեր եղել են Լոս Անջելեսում, տեսել են։ Ուզում եմ կիսվեմ ձեր հետ ուղղակի, այս ստեղծագործությունը դարձնեմ ձեր սեփականությունը, ու հիմա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, եթե ասում եմ ուրիշ սցենարներ։ Մենք կարող ենք արդեն բացել այս նկարը, ես կարող եմ բացել այս նկարը, եւ դու եւ կուզենամ, որ իմ մայրիկները ու մայրս, մորակույրս բանը առաջ գան, որովհետեւ ամենաշատը ես նրանց համար եմ նկարել այս նկարը, ուզում եմ իրանց ռեակցիան տեսնել։ Դուք էլ ես կողմից եկեք, որովհետեւ չեն տեսել իրան ոչ մեկը, եւ ամենալավը նրանք կգնահատեն այս աշխատանքը։ Մամա ջան, եկեք Հովիկը ընկերս է։ Հովիկը նկարիչ է։ Ես էլ եմ նկարիչ, ես էլ իր ընկերն եմ։ Մենք կարող ենք իր հետ շատ մասնագիտական բաների, նրբությունների մասին զրուցել, շատ ենք դա, սակայն ես որ տեսա իր մեծ մայրիկի, տատիկի դիմանկարը, թե ինչ ինձ թվաց իմ հարազատ տատիկը։ Այսօր մենք ականատես եղանք, ներկա եղանք մի հրաշալի երևույթի, որը հնում է
է շատ կատարվել դասական նկարչության մեջ ընդունված բաներ, մի նկարի բացում, կոչվում էր վերնիսաժ։ Այսինքն վերնիսաժ բառը հենց նշանակում է, երբ որ նկար ավարտում էին և լակապատում էին, երբ որ լակապատում էին, որպեսզի փոշի չնստեր, վարագույր էին իջացնում մի քանի օր, երբ որ լակը չորանում էր, բացում էին։ Այսինքն վերնիսաժ նշանակում է սաժը լակն է, լակից հետո, լակապատելուց հետո։ Այսինքն այսօրվա երևույթը հենց իր իմաստով դա էր։ Մենք սովորաբար սովոր ենք, որ ցուցահանդեսները լինում են շատ նկարներով, բայց մի նկարն էլ նամանավանդ այս հրաշալի նկարը, որ Հովիկը նվիրել է իր տատիկին, լրիվ իր մեջ կար այդքան գեղարվեստական արժանիք և մեծ սեր, որ բոլորիս կամ էր իր առաջ և բոլորս մի պա հուզվեինք և հիշեինք մեր մեծ տատիկներին։ Շատ ուրախ եմ Հովիկի համար, որ կուզենամ, որ Հայաստանում շատ ավելի ցուցահանդեսներ անի, որովհետև ես Լոս Անջելոսի արվեստանոցում էլ եղել եմ և շատ տեսել եմ իր գործերը, և կուզենամ, որ մի օր իսկապես շատ գործեր ցուցադրի այստեղ, և մենք ականատեսել ենք մյուս աշխատանքներին նաև Հովիկի։ Շատ ուրախ եմ, շնորհավորում եմ ընկերոջս այս հրաշալի առիթի համար։ Չեմ գրնախաղա, մասպա։